Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ, սիրելի ավանցիներ։ Ինչպես տեղյակ ենք, այսօր մեկնարկել է 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների քարոզարշավը։ Ես Ավան վարչական շրջանի թիվ 1 ընտրատարածքի գլխավոր շտաբի պետն եմ։ Ներկայացնում եմ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ձեզ պարբերաբար կտեղեկացնեմ մեր նախընտրական ծրագրերին։ Ամենակարևորից սկսենք, մեր կարգախոսն է «Տեր կանգնիր խաղաղությանը»։ Եվ սիրելի քաղաքացիներ, հունիսի 7-ին գնալով ընտրատեղամասեր, ձեր ձայնը տալով մեզ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, դուք տեր եք կանգնում խաղաղությանը և հռչակված խաղաղությունը, որը օգոստոսի 8-ին Վաշինգտոնյան խաղաղության հռչակագրով է հաստատվել, ձայնը ձեր վստահելով մեզ, այդ խաղաղությունը դարձնելու եք հավերժ։ Ես պարբերաբար ձեզ կտեղեկացնեմ մեր կատարված ծրագրերին և այն ծրագրերին, որոնք կատարելու ենք ձեր վստահության քվեն ստանալուց հետո։ Սիրում եմ բոլորիդ, լավ օր բոլորիս։